Ուսումնական տարվա ավարտին նախքան արձակուրդ մեկնելը Գևորգյան հոգևոր ճեմարանի սաներն անհամբեր սպասում են ևս մեկ իրադարձության, որ ճեմարանի կյանքում արդեն ավանդույթ է դարձել։ Դատարևրչյան ուղևորությունն է դեպի տարբեր սրբավայրեր՝ դասախոսների և տեսչական կազմի հետ։ Հաղարծին վանական համալիրի բակը մի քանի ժամով լցվում է երիտասարդներով։ Խաղեր, զրույցներ, երաժշտություն։ Տարեվերջյան պտույտը կազմակերպելու գործում ճեմարանցիներից յուրաքանչյուրն իր պարտականությունն ունի։ Ասում են, ինչպես ավանդական հայկական ընտանիքներում են հանգստի մեկնում, այնպես էլ իրենք այսօրվան պատրաստվում են մի մեծ ընտանիքի պես, և այն հիշարժան դարձնելու համար ջանք չեն խնայում։ Ուսանողի հոգեբանության մեջ դա խորը հետք է թողնում։ Իր ներդրումն ունենալ որևէ գործի կայացման համար, դիմացինին օգնելու համար, Վերջ-վերջո ընտանիքի գաղափարը ուսանողի մոտ զարգանում հենց այսպիսի մթնոլորտում, մարդու մոտ, ոչ առասարակ ուսանողի։ Տարեվերջյան այս ուխտագնացության արդեն երկրորդ տարին է ճեմարանցիները հրավիրում են նաև Սուրբ Երրորդություն եկեղեցու համայնքի խուլ երիտասարդներին։ Վերջին տարիներին ճեմարանում գործող ժեստերի լեզվի խմբակի շնորհիվ ճեմարանցիներն ու այս երիտասարդներն արդեն կարողանում են ազատ ու անկաշկանդ շփվել։ Շատ հետաքրքիր էր այսօրվա այցը, որովհետև մենք նստեցինք մի ավտոբուս, որտեղ ճեմարանականները առանց համազգեստի, գունավոր հագուստներով շփվում էին ազատ, անկաշկանդ, հետաքրքիր։ Ես ուրախ եմ, որ նրանք զարգացած են, խելացի։ Մենք նրանցից շատ բան ենք սովորում։ Ուխտագնացությունները շատ կարևոր են մեզ համար։ Նախորդ անգամ էլ Տեր Եսայու հետ էինք եկել, հաղորդություն ենք ստացել։ Շատ կարևոր է, որ զորանում է մեր հավատը, կարողանում ենք խոստովանություն անել տարբեր եկեղեցիներում։ Շատ մեծ ուժ ու զորեղ հավատ ենք ստանում, Աստծո ներկայությունն ենք զգում, մեզ իսկական քրիստոնյա ենք զգում։ Վերադարձից առաջ ճեմարանցիները Սուրբ Աստվածածին եկեղեցում գոհաբանական աղոթք հնչեցրին։ Աստղիկ Հակոբյան, Գարեգին Պապոյան, Եկեղեցական կյանք։